Հին հռոմեացի փիլիսոփաներից մեկն ասել է. Հանցագործությամբ ձեռք բերված իշխանությունը երբեք բարօրության համար չի օգտագործվել. Բարև ձեզ, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք ԱԺԱ պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Հայկ Մամիջանյանին. Բարև ձեզ, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար. Այսօր դիմադրության շարժումը, ընդդիմությունը միասնական, երթով շարժվել էր ԵՄ ներկայացություն և այնտեղ բողոք է ներկայացվել դեսպանի լռության հետ կապված, հիշեցնեմ, որ դրանից մի քանի օր առաջ տեղի հենց այդ վայրում տեղի ունեցել ոստիկանների կողմից բռնության դրսևորումներ, հատուկ միջոցների օգտագործումներ խաղաղ ցուցարարների նկատմամբ։ Դուք ինչ եք պահանջում ԵՄ դեսպանից և այստեղ խնդիրը դեսպանն է, թե Եվրամիության վերաբերմունքն է։ Եկեք զատենք իրապես այդ երկու հասկացությունը, ԵՄ-ն որպես ինստիտուտ և դեսպանի անձը։ Դեսպանի անձը, տիկին դեսպանը, տիկին Վիկտորինը, արդեն տեղական ժամանակ է իր լռելիային, այսպես անվանենք, համաձայնությունն է տալիս այն հակաժողովրդավարական և հակաժողովրդական պրոցեսներին, որոնք տեղի են ունենում Հայաստանում։ Իր լռությունը որևէ աղերս ունենալ չի կարող եվրոպական արժեքներ կոչվածի հետ և պատիվ չի բերում ԵՄ-ին որպես կառույց, որպես ինստիտուտ։ Կոնկրետ հունիսի 3-ի դեպքերի հետ կապված, դա պարզապես խայտարակություն և խայտարակ է ԵՄ դեսպանության հայաստանյան գրասենյակի պատմության մեջ, որտև հենց իրենց շեմին, հա, կարելի ասել, տարածքային այդ թվում նաև։ Հենց կողքներ եթե։ Այո, ես գրեթե վստահ եմ, որ ոստիկանական բռնության բազմաթիվ դրվակներ ֆիքսվել են անգամ իրենց շենքի անվտանգության կամերաների տեսախցիկների կողմից, հա։ Թեպետ սա ընդհանրապես տարածքային տարբերակում ունի ես իրադարձությունը եւ այն փաստը, որ եւս մեկ կարմիր գիծ անցկացվեց, հատուկ միջոց կիրառվեց, ժողովրդի վրա կրակեցին եւ այլն եւ այլն, բայց այս ողջ ընթացքում ԵՄ Հայաստանյան գրասենյակի ղեկավարը դեսպանը որևէ կերպ չի արձագանքել այս կամ այն հակաժողովրդավարական գործընթացները։ Սա ինչով եք բացատրում, սա Նիկոլ Փաշինյանի նկատմամբ անձնական վերաբերմունքի խնդիր է, թե ԵՄ-ի գեոպոլիտիկ վերաբերմունքն է։ Եկ այստեղ թույլ տվեք բերել երկու բացատրություն, եւս չգիտեմ որն է ավելի ցանրակշիռ։ Առաջինը իհարկե տիկին Վիկտորինի անձն է, որ անթակույց դրական վերաբերմունք ունի Փաշինյանական վարչակազմին, դա դրսևորվում է թե հրապարակային և թե ոչ հրապարակային որոշ գործողություններով, որոնք ճիշտ ասած իմ մոտ զավեշտի են, նմանություն են ստեղծում, բայց ամենայն դեպքում եթե ինքը որոշել է իր անձով կասկածի տակ դնել և խաթարել ա քաղաքական ընդդիմության հարաբերությունները եվրոպական ինստիտուտների հետ և երկրորդ Հայաստանի պետության քաղաքացիների վերաբերմունքը ԵՄ-ին, ապա իր անձը այդքան կարևորություն չունի, որպեսզի նման օրինակ չարաբեր գործողություն իրականացնի, որը չի հաջողվելու, դա առաջին, սա անձնական կտրվածքով դեսպանի անձը աշխարհը։ Ինչ վերաբերվում է, եկեք չֆիքսվենք ԵՄ-ն, եկեք այսպես ասենք արևմուտք անվանենք։ Անվանենք։ Արևմտյան երկրների դեսպանատների, արևմտյան ինստիտուտների լրությունը այն ամենի նկատմամբ, ինչ Հայաստանում է տեղի ունենում վերջին մեկ ամսվա ընթացքում և դրան նախորդող շրջանում, ունի գին, ընդվորում հստակ գին։ Եվ ես հիմնավոր կասկածի իրավունք ունեմ, որ այդ գինը վճարվում է Ղարաբաղի անբանակցությունների համատեքստ։ Որովհետև միայն խելագարը կարող էր նմանօրինակ փխրուն, վտանգավոր բանակցային փուլում գտնվող երկրում իրականացնել այսպիսի հակաժողովրդական, այսպիսի հակաժողովրդավարական, այսպիսի ծայրահեղ վտանգավոր միջազգային հանրության տեսանկյունից գործողություններ խաղաղ ցուցարարներին ծեծել, հատուկ միջոց կիրառել, արդարադատությունը դարձնել, սա արդեն զանգովի էլ չի, սա կնոպկայով սեղմովի արդարադատությունը դարձել։ Բայց միջազգային հանրությունը ասում է ամեն ինչ լավ է։ Բնականաբար միջազգային հանրության այս լռությունը որևէ տեղ, իսկ այդ տեղ այս պահին ցավոք միայն Ղարաբաղյան հակամարտության շուրջ բանակցային գործընթացն է,
հավելյալ զիջումների պահանջ առաջացնելու։ Ես բնականաբար մաքսիմալ պարզ ձևով եմ սա բացատրում, որպեսզի բոլորի համար ընկալելի լինի, ովքեր հետաքրված եւ խորացված չեն միջազգային հարաբերությունների մեջ, բայց շատ պարզ, եթե ես ձեզանից դերնիկ ինչ-որ բան եմ ակնկալում, հետո անում եմ ինչ-որ վատ բան, որի համար դուք ինձ կարող եք ասել նո-նո-նո, դուք ինձ գալու եք ասելու եք, լսի Հայկ ջան, ես քեզ նո-նո-նո չեմ ասի ես քո արածի համար, բայց այս պարագայում ինչ ասեմ անելու ես։ Ու հենց սա է շատ վտանգավոր ուղի, որը ընտրել է Փաշինյանը, այն է իր սեփական իշխանությունը պահելու համար հերթական անգամ զոհել մեր երկրի շահերը։ Տեսեք, շատերը կհարցնեն, թե Եվրամիությանը եւ ընդհանրապես արևմուտքի ինչին է պետք Արցախը հանձնել Ադրբեջանին կամ պաշտպանել այն տեսակետը, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Սա շատ երկար դիսկուրս է։ Շատ հակի, շատ բարձ խնդրում է։ Տևական ժամանակ, տասնամյակներ շարունակ, եկեք վերցնենք որպես միջազգային հանրության ներկայացուցիչներ Ղարաբաղյան հակամարտության հարցում համանախագահ երկրները պայմանականորեն Ռուսաստան, Ամերիկա, ոչ թե պայմանականորեն, այլ ուղղակիորեն, եւ պայմանականորեն Եվրոպա, որը ներկայացված է Ֆրանսիայի համանախագահության միջոցով։ Հաշվի առնելով այն բոլոր խնդիրները, որոնք կային աշխարհակահաղաղական քարտեզի վրա, Ղարաբաղյան հակամարտության համատեքստում առկա էր կոնսենսուս, որը 5 անգամ հայտարարվել է համանախագահ երկրների կողմից, որը ասպես ասենք, սղագրված էր Մադրիդյան սկզբունքների եւ ապա Կազանյան փաստաթղթի մեջ։ Հաշվի առնելով առաջին հերթին Հայաստանի կողմից ցավոք սրտի հիմնական բանակցող Փաշինյանի ապիկարությունը եւ երկրորդ նաեւ շարումով արևմուտք Ռուսաստան գեոպոլիտիկ սրացումը, այս պահին նման կոնսենսուս ճիշտ ասած ես չեմ տեսնում։ Միևնույն ժամանակ շատ վատ բան եմ ասելու, սա իմ անձնական կարծիքն է։ Արևմտքին ավելի շատ անհրաժեշտ է կոնֆլիկտի բացակայություն։ Խաղաղություն, այսինքն, հա՞։ Ձևակերպենք կոնֆլիկտի բացակայություն, որովհետև խաղաղությունն ու կոնֆլիկտի բացակայությունը մի քիչ տարբեր բան են։ Եթե երկու կողմերը հավասարապես ուժեղ եւ իրենց երկրի շահերը պահպանող լինեն, բնականաբար այդ կոնֆլիկտի բացակայության հասնելը բավական դժվար է եւ վերջնական լուծումը պիտի լինի հնարավոր երկու կողմինալ բավարար։ Եթե այնպես է ստացվում, որ երկու կողմերից մեկի ղեկավարը հայրենասիրության հետ եւ պետականամետության հետ կապ չունի, խոսում եմ Փաշինյանի հետ այս մասին այս պարագայում, բնականաբար բոլոր զիջողականությունը, զիջումները, բոլոր հետքայելերը չակերտների մեջ պարտադրվելու են, որը փաթեթավորվելու է որպես համոզել եւ բանակցել, հենց այդ կողմին, որովհետև կրկնում եմ, նպատակը կոնֆլիկտի բացակայություն։ Հիմա քաղ հասարակության մասին կամ այսպես կոչված քաղ հասարակության մասին շատերի մոտ ընկալում էր ձևավորվել, որ քաղ հասարակության հայտնի ներկայացուցիչները, այսպես ասած ճակերտավոր, հա, արդարության ջատագովներ էին եւ հիմա կանաչգույնի արդարություն։ Հիմա երբ լռում են այդ կողմը, հա, շատերը կամ տարակուսած են կամ հիասթափված են։ Իրենք էլ են լծված պաշտպանելու այն տեսակետը, որի մասին դուք նոր նշեցիք։ Ուրեմն թույլ տվեք մի քանի տեսակների մասին խոսենք, հա, այդ ճակերտավոր իրավապաշտպանների։ Դրանցից մի մասի համար արդարությունը ունի կանաչ գույն, վրան էլ պատկերված են Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահներ, հիմնադիր հայրեր, եւ դրանով այդ արդարությունը ավարտվում է։ Երկրորդ հատվածը 18 թվականից հետո կարողացավ հասնել իշխանազավթման եւ այժմ կիսում է որպես փայատեր, բարեսամնա վատ իմաստով իշխանությունը Փաշինյանի թիմի հետ, եթե այդպեսին իհարկե գոյություն ունի։ Իրենք ասում են, որ ընդդիմությունը սադրում է, ընդդիմությունը այդքան էլ խաղաղ չի եղել, ձեր նշած վայրի մասին է կոնկրետ։ Ինչ շրջակայքում, որտեղ որ ես եմ կանգնած եղել, որևէ սադրանք ժողովրդի կողմից չի եղել։ Բացի դրանից, նաև ավելի վերև գտնվող հատվածում, համառոցին հարող հատվածում, առկա են բազմաթիվ լրատվականների տեսանյութեր, առնվազն 2-3-ը ես եմ հանդիպել,
որտեղ որոշ անհատներ իրականացնում են սադրանք ժողովրդի քաղաքացիների մեջից, տարբեր դրսևորումներ, դա կարող է լինել որևէ վանկարկում կամ որևէ գործողություն, իսկ հետո անարգել, ոչ թե բերման են ենթարկվում, այլ անարգել անցնում են ոստիկանական շարքեր. Դուք ճանաչում եք այդ մարդկանց, այսինքն հավաքների ժամանակ տեսել եք իրենց? Բնականաբար ոչ, բնականաբար ոչ. Դա դե բնականաբար չեմ կարող ասել, որ ես ճանաչում եմ հավաքի բոլոր մասնակիցներին, դրանք 15 հազարավոր մարդիկ են, բայց ամենայն դեպս իմ համար անընկալելի է, որ մարդը իրականացնում է սադրիչ գործողություն, որից հետո ոչ բերման է ենթարկում, ոչ իր նկատմամբ ուժ է կիրառում, և ինքը անարգել հանգիստ քայլքով անցնում է ոստիկանական շղթայի ներս։ Համեմատության համար ասեմ, լինելով ազգային ժողովի պատգամավոր, ես մի քանի անգամ հիշեցնում եմ, որ ես պատգամավոր եմ ու նոր եմ կարողանում անցնել ոստիկանական շարքերը այս կամ այն խնդիրը լուծելու համար։ Սա ընդամենը, այսպես ասած, ինֆորմացիա կրազմուշլենյու մեր հայրենակիցների համար, այս ամենը նորից եմ ասում, ֆիքսված արկա է մի շարք լրատվականների տեսանյութերում։ Պարոն Ամաջանյան, հիմա ընդդիմության բողոքի գործողությունների ընդդիմադրության շարժմանը ինչ հանգրվանում է։ Շատերը սպասում են արդյունքի, եփեն տեսնելու արդյունքը եւ ինչ ուղով է շարժվում։ Եկեք ես խնդրեմ, թե ինչը մեր համակարգացները արդյունք չհամարեն, հետո պատասխանեմ ձեր հարցին։ Տխրահարճակ ԱԺ-ն իստում Փաշինյանը գրեթե ուղիղ տեքստով, հայտնի է իջեցնենք նշաձողը, իսկ իր որոշ երեսփոխաններ ուղիղ տեքստով ասացին, որ Արցախի կարգավիճակի մասին իրենք չեն բանակցում եւ ամենայն հավանականությամբ իրենց բանակցելուց հետո Արցախը հայտնվելու է Ադրբեջանի կազմում։ Իրենք դա ասացին, նորից եմ ասում, Փաշինյանը գրեթե բաց տեքստով, երեսփոխանները բաց տեքստով։ Որից հետո տեսնելով ժողովրդի ցասումը, տեղի ունեցել հետևյալը։ Այս նույն միտքը փորձում են քողարկել գեղեցիկ, երբեմն բարդ, երբեմն ոչ այդքան միջազգային հարաբերությունների կողմից հնարավորություն տրվող մանիպուլյացիաներով։ Իրավունքից կարգավիճակի բխեցում, էթնիկ հայերի իրավունքների պաշտպանություն եւ այլն եւ այլն, հա, մի 4-5 հատ եզրույթա լողում տարբեր երեսփոխանների եւ գործադիրի տարբեր ներկայացուցիչների շուրթերից շուրթեր Արցախը հիմա իրենք ստորագրում են, պատին են տալիս, մեր քաղաքացիները հոլավ գիտեն, որ ունեցել ենք անվտանգ Հայաստան, անվտանգ Սյունիք եւ անվտանգ Արցախ։ Այդ հասկանում եք, այդ անտերը էլ միֆեր չեն, էլի Ալեքսանդր Սարգսյանի 50% եւ այլն, որ մի մասը ասի կամ մյուս մասը ասի չէ։ Մեր բոլոր քաղաքացիները կարող էին գնալ Արցախ։ Այնպես որ ժողովրդի ցասման արդյունքում իշխանավորները, այսպես կոչված, վախվորել են, վախեցել են եւ փորձում են այլևս հանդգնություն չունեն իրենց նպատակները բաց արտահայտելու եւ փորձում են դրանք քողարկել ինչ-որ այս կամ այն ձևակերպման տակ։ Սա խնդրում եմ, որ մեր համակարգացիները, մեր ընկերները, մեր պայքարի ընկերները որպես ձեռքբերում չֆիքսեն։ Երկրորդ, ինչ հանգրվանի է ասել։ Հանգրվանը կայանում է հետևյալում։ Մենք հստակ հայտարարություն ունենք, որը ներքաղաքական որևէ տարճի պարունակում։ Այնտեղ ոչ գրած է կապիտուլյանտ, ոչ գրած է դավաճան։ Խոսքը արտահերտ նիստ հրավիրելու հայտարարության մասին, որտեղ հստակ 7 կետով ֆիքսվում են հայ-ադրբեջանական, Արցախի շուրջ եւ հայ-թուրքական բանակցային գործընթացները, եւ շատ կարեւոր է սրանք երեքը իրարից զատվեն, կարմիր գծերը մեր երկրի համար։ Իմ խորին համոզմամբ ազգությամբ հայ կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որտեղ մենք ազգային փոքրամասնություններ ունենք, լինել չի կարող, որի համար այդ կարմիր գծերը ընդունելի չեն։ Իմ համար դա անընկալելի է, որովհետև այդ նույն հաջողությամբ, այդտեղ երկրի քաղաքական փաստաթուղթ է, բայց նույն հաջողությամբ կարելի էր գրել մեկ նախադասություն. Ես կողմ եմ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը ունենան ապագա, վերջակետ, որովհետև այդ երկու փաստաթղթերը նույնական են։ Պարզապես ազգային ժողովի հայտարարության տեքստում այդ ամենը գրված է քաղաքական շեշտադրումներով։ Նորից հիշեցնեմ, այդտեղ ոչ մի ներքաղաքական շեշտադրում չկա։ Ես համարում եմ, որ Նիկոլ Փաշինյանի կողմից
այդ գեր հսկողությունը գործադիրի նկատմամբ, հա, երրորդ մասնաշենքի այդպես պինդ փակելը, ԱԳՆ-ի արդարադատի եւ այլ ԿԳՆ-ի կրթության եւ մի շարք այլ ոլորտների նախարարության այդպես բլոկավորելը, թույլ չտալը, որպես ընդդիմադիր պատգամավորները հանդիպեն այդ ոլորտների քաղաքական պատասխանատուների հետ, ցուցանիշ է նրա, որ ինքը այդքան էլ վստահ չի, որ իր նույնիսկ այդ չափ բարձրաստիճան թիմակիցները իրեն հավատարիմ են մնալ, որովհետև գիտեք, դա այդքան էլ հեշտ չէ, էլի կանգնել ազգային ժողովի պատգամավորի դիմաց, այսինքն ժողովրդի ներկայացուցիչ, ժողովրդի դիմաց ու կամերայի տակ ասել ես դավաճան եմ։ Իդեպ Արցախ Ադրբեջանի կազմում տեսնելու եւ այդ խնդրի վերաբերյալ ընդհանուր հասարակության վերաբերմունքը կարծես թե իշխանության օկտին չի խոսում, վերջերս սոցհարցման տվյալներ հրապարակվեց, որտեղ մոտավորապես 90%-ը հա դեմ էր Արցախը տեսնել Ադրբեջանի կազմում եւ այսօր կներեք հրապարակվեց շատ հետաքրքիր հարցումների տվյալներ հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոնն է իրականացրել ինստիտուտի հետ։ Այո, տարածաշրջանում սոցիալ-քաղաքական տնտեսական գործընթացների վերաբերյալ։ Իդեպ շատ հատկանշական է, որ հարցումը անցկացվել է 21 թվականի դեկտեմբերի 18-ից մինչև 22 թվականի փետրվարի 4-ը։ Եվ այնտեղ Արցախի հարցում գրեթե նույն պատկերն է, հա՞, որ մեծամասնությունը, օրինակ հայաստանցիների 39%-ը կարծում է, որ Արցախյան հարցում նպատակ պետք է լինի կորսված տարածքների վերադարձը, մոտ 40%-ը նման այսպես իշխանության կամ Ադրբեջանի բառապաշարը օգտագործեմ, ռևանշիստական մոտեցում ունի, մոտ 30%-ի կարծիքով պետք է վերականգնել նախկին լղի մի տարածքը, 25%-ը կարծում է, որ պետք է պահպանվի այսօրվա ստատուս քվոն։ Այսինքն կարող է սա ունեն այս տվյալները իշխանությունները, որ հասարակությունը միանշանակ չի ընդունում իրենց պահվածքը Արցախի հարցում, հետևաբար սկսել են փոխել իրենց վերաբերմունքը խնդրի վերաբերյալ։ Նախ երկրորդը իհարկե չէ, բայց ձեր առաջին վերած տվյալը սոցհարցման իմ համար նույնիսկ մի փոքր վիրավորական է, որպես հայի այդ հարցը նույնիսկ Հայաստանում հնչել կարծում եմ չի կարող, որովհետև արդեն տխրա արճակ դարձած ավարտոնի պատուհանի տեսության դրամաբանության մեջ նույնիսկ այդ հարցը լինել չի կարող խորին համոզմամբ։ Երկրորդ ինձ հարցումներ պետք չեն իմանալու համար, որ մեր քաղաքացիները արժանապատիվ են, որ մեր քաղաքացիները գիտակցում են, որ Արցախը, որքան որ Հայաստանն է Արցախի անվտանգության երաշխավորը քաղաքական եւ իրավական տեսանկյունից, այդքան էլ Արցախն է Հայաստանի անվտանգության երաշխավորը գոյաբանական եւ ներեք, բայց նաև ֆիզիկական տեսանկյունից, զուտ տարածքային տեսանկյունից։ Ներեք, բայց մեզ համոզում էին, որ մենք պարտվողական ենք, մենք կողմ ենք Արցախը Ադրբեջանի կազմում թողնելու, Շուշին մերը չէ։ Այդ իրանք իրենց Չարենցի գրասենյակում, ազգային ժողովի իրենց սենյակներում, կառավարության իրենց առանձնասենյակներում ու հանգստի սենյակներում են իրար դա համոզում։ Չգիտեմ ո՞նց են համոզում, բայց համոզում են։ Մեր ազգաբնակչությունը, մեր քաղաքացիները հստակ պատասխանը տվել են, թե ինչպես են վերաբերվում Արցախի հիմնախնդրին։ Ընդ որում ամենակարևորը, ձեր նշած հարցումը իրականացվել է մինչև համաժողովրդական շարժումը։ Հիմա պատկերը շատ ավելի վատ է Փաշինյանի համար եւ լավ հայայի ժողովրդի ապագայի համար։ Ես ուզում եմ, որպեսզի մի բանի վրա ֆիքսվեն մեր քաղաքացիները, Փաշինյանը արդեն գնացած ֆիգուր է։ Համոզված եք։ Դա գիտակցում են թե ներքաղաքական դերակատարները եւ թե ամբողջ աշխարհը։ Խնդիրը թե այլ ինչքան վնաս կհասցնի տալ մինչեւ գնալ։ Բայց համոզված եք, որ գնալու է 1500%-ով։ Մեր բոլոր այն քաղաքացիները, որոնք մեր շարժմանը վերաբերվում են դեաթորա գրիվա պաշտոնի համար են ուզում եւ այլն եւ այլն, շատ խնդրում եմ հասկանան, որ Փաշինյանի ու իր թիմակիցների կողմից տեղը լինելու, աստված մի արածծ, բայց տեղը լինելու պարագայում 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարական կապիտուլացիայից հետո նորմալ մարդիկ երանի կտային ընտրություններով հեռանալու համար։ Ես գիտեմ, որ ես շատ վատ բան եմ ասում, բայց մարդը դրեց ընտրություններ, չհեռացավ։ Դե, մարդը փորձեց խափեությամբ, մարդը
խափեությամբ իր նախընտրական ծրագրում Մադրիդյան սկզբունքները եւ Կազանյան փաստաթղթի սկզբունքները ցիտելով կորզեց մեր համակարգացիների, որոնց ես երբեք չեմ պիտակավորելու եւ միշտ դեմ եմ լինելու պիտակավորմանը, խափել հերթական անգամ մոլորեցնել։ Այդ 600,000 մարդը այդ թվում նաեւ այդ տրամբաունությամբ ձայն տվեցին նրան։ Հետո ինքը իր իրական նպատակները ասաց։ Եվ երբ որ ես ասում եմ, որ ինքը մանդատ չունի բանակցելու, որովհետև ինքը այդ մանդատը ստացել է խափեությամբ։ Այսպես ձևակերպեմ, համաշխարհային այն դերակատարները, որոնք հիմա Փաշինյանի հետ բանակցում են որևէ բան, պիտի խնդրեմ, որ գիտակցեն, որ այդ բանակցությունները զուրեն եւ անօգուտ, որովհետև այն ուղղությամբ, որով տանում է այդ բանակցությունները Փաշինյանը, այդ վերջնարդյունքը հայ ժողովուրդը երբեք չի անդորրի։ Եվ վերջում, եթե ցանկանաք արձագանքեք, դուք նշեցիք, որ մանդատ չունի, հա, Նիկոլ Փաշինյան ժողովրդի կողմից նման բանակցություններ վարելու, նույն հարցմանը ես հղում անեմ, օրինակ հայաստանցիների միայն 17%-ն է կարծում, որ երկրի ներքին քաղաքականությունը ճիշտ ուղղությամբ է գնում, 44%-ի կարծիքով ուղղությունը սխալ է, եւ ի դեպ հեղափոխությունից հետո հարցվածների 67%-ն էր համարում, որ երկրի քաղաքականությունը ճիշտ ուղղությամբ է շարժվում, այսինքն 67-ից հիմա քաղաքականության գնահատականը հասել է 17%-ի։ Ամենացածր ցուցանիշն է 2008 թվականից հետո։ Տրամաբանությունը հետեւյալն է։ 2018 թվականին Փաշինյանն ու իր խունտան ունեին անբացատրելի բարձր վարկանիշ։ Եթե ինքը այդ վարկան, պարզ էր, որ ինքը այդ վարկանիշը կորցնելու էր, որովհետև չի կարող իշխանությունը շարունակել ունենալ բարձր մատկանիշ, այնպես ինչպես էյֆորիկ ընդդիմադիրը։ Բայց այդ ընդդիմադիրը չուներ բարձր վարկանիշ, պարոն Մամիրյանյան, միջև իշխանության գալը։ Դա արդյոք այլ պատմություն։ Եթե ինքը իր վարկանիշի կորուստը ունենար ոչ ամբողջահաճո ռեֆորմների արդյունքում, օրինակ բերեմ, 2018 թվականին նախաձեռներ պարտադիր առողջապահական ապահովագրություն, որը ոչ ամբողջահաճո ռեֆորմ է։ Նմանօրինակ ռեֆորմների արդյունքում ես կասեի, հա, դեր ժողովուրդը ավելի պակաս է իրան լավ վերաբերվում, բայց գոնե գործ անում։ Ինքը իր վարկանիշը մսխեց, ոնց որ խաղամոլը աշխատավարձ, ոնց որ ալկոհոլիկը աշխատավարձ, որևէ օգուտ չբերելով երկրին, որևէ, չկա մի ռեֆորմ, որ ինքը արել է ու ազդել է իր վարկանիշի վրա, ինչ արել ինքը, տուգանքներ է ներել եւ նմանօրինակ պոպուլիստական բաներ, որոնցից պիտի աճեր վարկանիշը, բայց մեկանվազեց։ Իսկ ինչ վերաբերում է վարկանիշին, Փաշինյանը ապրում է հիմա մանավանդ իր մտածածին աշխարհում, իր հայկական ժամանակի աշխարհում, ինքը սնվում է այդ լայքերով, ու սա իր համար ամենածանր բանն է, եթե ինչ-որ մեկին թվում է, որ պատերազմի ժամանակ սա լայքերի հետ կապ չունի, շատ ավելի վատ բան է, եթե ինչ-որ մեկին թվում է, որ պատերազմի ժամանակ պարտությունը, այն հրեշավոր դեպքերը, որոնք տեղի են ունեցել մեր երկրի հետ, իր վրա ավելի շատ են ազդում, քան այս թվերը, այս թվերից ինքը ավելի անեղվում, ու թող կարդա ու հասկանա, թե ինչ են զգացել արժանապատիվ քաղաքացիները մեր երկրի պարտության ժամանակ։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել ենք ԱԺ-ի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Հայկ Մամիջանյանին։ Կհանդիպենք։